Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չպաշտպանեց Մասիսի քաղաքապետի սեպտեմբերի 9-ին կայանալիք ընտրություններում առաջադրված Ավետիք Դալլաքյանի թեկնածությունը, ում որդին երկու շաբաթ է կալանավորված է իր տան շրջակայքում օգոստոսի 13-ի երեկոյան հնչած կրակոցների առնչությամբ։ Տեղեկացանք, որ 3 ԲՀԿ քաղաքորդը կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ որոշել է, որ Մասիսի քաղաքապետի ընտրություններում ի սկզբանե ԲՀԿ-ի կողմից առաջադրված 3 թեկնածուներից պետք է մնա միայն փող քաղաքապետ Կարապետ Օհանյանը, մյուս երկուսը Ավետիք Դալլաքյանն ու գործող քաղաքապետ Դմիտրի Նազարյանը պետք է ինքնաբացարք հայտարարեն։ Նրանք արդեն ներկայացրել են ինքնաբացարքի դիմումները։ Մասիսում ընտրապայքարը կշարունակվի երկու թեկնածուների՝ Կարապետ Օհանյանի և Իշխող Հանրապետական կուսակցության թեկնածու նախկին քաղաքապետ Սաշա Հակոբյանի միջև։ Մասիսի գործող քաղաքապետ Դմիտրի Նազարյանից տեղեկացանք, որ ԲՀԿ-ական 3 թեկնածուներից մեկին ընտրելուց առաջ քաղաքացիների շրջանում հարցում է անցկացվել։ Սոցիալական հարցումով մենք բոլորով հավասար ձայներ համարյա հավաքեցինք, դրա հիման վրա Ծառուկյան Գագը կանգնեց իմ տեղակալի Օհանյան Կարոյի թեկնածության վրա։ Իսկ թե ինչու է հավասար շանսերի դեպքում Ծառուկյանի ընտրությունը կանգառել հենց փող քաղաքապետի թեկնածության վրա, Դմիտրի Նազարյանը բացատրեց Օհանյանի երիտասարդ և աշխատանքին լավ ծանոթ լինելով, միաժամանակ տեղեկացնելով, որ Բարգավաճ Հայաստանի ղեկավարը իրեն էլ այլ աշխատանքի առաջարկել։ Ինչ վերաբերում է Ավետիք Դալլաքյանին, հիշեցնենք, Դալլաքյանը ի սկզբանե որդու հետ կապված միջադեպն ու նրա քրեական հետապնդումը նաև քաղաքապետի ընտրություններում իր առաջադրմամբ էր պայմանավորում, չբացառելով, որ դա կարող էր մրցակցի հանրապետականի կողմից իրեն որպես ուժեղ թեկնածուի վարկաբեկելու և ընտրապայքարից հանելու միտում ունենալ։ Դալլաքյանը այսօր հրաժարվեց իր ինքնաբացարքի վերաբերյալ որևէ հարցի պատասխանել, փոխանցելով, որ ոչ տրամադրություն ունի, ոչ էլ առողջական վիճակն է ներում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար անդամ կուսակցության խորհրդարանական խմբակցության քարտուղար Նաիրա Զորաբյանը մեր հարցին, թե արդյոք Ավետիք Դալլաքյանի որդու հետ կապված միջադեպը դեր խաղացել է նրան ընտրապայքարից հանելու որոշման համար, պատասխանեց, որ չի կարծում, որ թեկնածուն ավելի շատ հնարավորություն ուներ հաղթելու, երևի թե այդ սկզբունքն աշխատեց, փոխանցեց Զորաբյանը, բացառելով Ավետիք Դալլաքյանի վրա ինքնաբացարք հայտարարելու հարցում որևէ ճնշում։